Այս շաբաթ ամենանախագահ Ջո Բայդենի քարոզարշավի ուշադրության կենտրոնում նոր տեխնոլոգիաների ոլորտում ներդրումներն էին, որոնց մասին Սպիտակ տան ղեկավարը խոսեց Վիսկոնսին նահանգում, որ Microsoft-ը շուրջ 3.3 միլիարդ դոլար է ուղղել տվյալների մշակման նոր կենտրոնի ստեղծմանը. So far we've created Առ այսօր ապահովել ենք, որ մասնավոր ոլորտը 866 միլիարդ դոլար ներդրումներ կատարի ողջ երկրում։ Գրեթե 1 տրիլիոն դոլար, եւ սա պատմական մեծություն է նման կարճ ժամանակահատվածում, եւ որը կստեղծի 100 հազարավոր աշխատատեղեր, կկառուցվեն կիսահաղորդիչների, էլեկտրական մեքենաների, այլ նոր գործարաններ, բոլորն այստեղ։ Microsoft-ի տվյալների նոր կենտրոնը հիմնվում է նույն վայրում, ուր 6 տարի առաջ այն ժամանակվա ամենանախագահ Դոնալդ Թրամփը հայտարարեց էլեկտրասարքավորումներ արտադրող Foxconn-ի կողմից 10 միլիարդ դոլար ներդրումը գործարան կառուցելու մասին, որի արդյունքում նահանգում պետք է ստեղծվեր մոտ 13000 նոր աշխատատեղ։ Գործարանը չկառուցվեց։ Նա եկավ այստեղ ձեր սենատոր Ռոն Ջոնսոնի հետ ձեռքին ոսկե բայ եւ խոստացավ կառուցել աշխարի 8-րդ հրաշալիքը։ Ձեռս առնում։ Տեսեք ինչ պատահեց այդ ոսկե բահերով մի փոսփորեցին հետո անկան մեջը։ And then they fell into it. Իրերտին Թրամփը քննադատել է Բայդենի տնտեսական քաղաքականությունը, թե վերջինս չի կարողանում լուծել երկրի տնտեսության առջև կանգնած խնդիրները։ Տնտեսությունում գործերը լավ չեն, գնաճն այնքան բարձր է, որ հասել է տանիքներին, նրանք չեն կարողանա նվազեցնել վերաֆինանսավորման տոկոսադրույքները։ Թրամփի քարոզարշավի քննադատության թիրախում են հայտնվել Բայդենի վարչակազմի կողմից իրականացվող ենթակառուցվածքային ծախսերը։ Պաշտոնը ստանձնելուց հետո անապաղ կկասեցնեմ բոլոր նոր դրամաշնորներն ու բոնուսները, որոնք արվում են Ջո Բայդենի սոցիալիստական հսկայացավալ օրինագծերի համաձայն, ինչպես օրինակ գնաճի նվազեցման ուղված օրենքն է։ Խնայելու ենք այդ ողջ գումարը, այնինչ Բայդենի խոսքով ենթակառուցվածքներին ուղված գումարները օգնում են ԱՄՆ տնտեսությանը։ Ճանապարհներ, մայրուղիներ եւ շատ ավելի այլ բաներ կստեղծվեն ամերիկյան արտադրության շնորհիվ, ամերիկացի աշխատողների ձեռքով։ Թրամփի խոսքով աշխատատեղեր ստեղծելու իր ծրագիրը նախատեսում է նավթահորերի հորատման սահմանափակումների վերացում եւ ամերիկյան աշխատաշուկան ապօրինի ներգաղթյալներից պաշտպանել։ Որն է աշխատատեղեր ստեղծելու իմ ծրագիրը՝ հորատել եւ հորատել, փակել սահմանը, ազատվել բոլոր հանցագործներից, որոնց թույլ են տալիս մտնել մեր երկիր։ Harvard Caps Harris Polly կողմից այս ապրիլին անցկացված սոցհարցման համաձայն ԱՄՆ ընտրողների համար գնաճը ամենից լուրջ խնդիրն է եւ միայն յուրաքանչյուր երրորդն է ասել, որ տնտեսությունը ճիշտ ուղու վրա է։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։